սիրելի եղբայրներ, թող մեր տիրոջ անունը փառավորվի մեր մեջ եւ բարձրանա ամեն անունից վեր։ Մենք շնորհակալ ենք մեր Աստծուց, որ Տերը միշտ մեզ հավաքում է իր խոսքը լսելու, որը որ ուղղակի սովորական խոսք չի, Հիսուսի բերանից ելած խոսքերը, դրանք հոգի եւ կյանք են։ Այսինքն Աստված մեզ կանչել է այդ կյանքից տալու, այդ կյանքը մեզ բաժանելու, սիրելի եղբայրներ, քույրեր, մեզ գաղափարախոսություն, ինֆորմացիա, ինչ որ կամ մարդկային այլ տեսակի բաներ, հարստություններ չի մարդկային բաժանում, Աստված իր էության մեջ եղած կյանքը որոշելա, ուզելա փոխանցի մեզ։ Աստված կամեցելա, սիրելի եղբայրներ, քույրեր, որ մարդը անի իր նմանության պատկերով եւ նմանությամբ։ Աստված, ինչպես մնացած բոլոր կյանքերը իր ստեղծագործությունը որպես, բոլոր կյանքերին ինքը տվել էր շարունակություն ունենալու հատկություն, թե բուսական կյանքը, թե կենդանական կյանքը, թե մարդու կյանքը, բոլորը իրանց տեսակի պես շարունակություն էին ունենում։ Իսկ աստվածային կյանքը միայն հոր մեջ էր, բայց ասում է Հայրը կամեցավ, որ այն կյանքը, որ իր մեջ է, որդին էլ ունենա, միածինը, Հիսուս Քրիստոսը։ Եվ Աստծո կամքն էր, ու Աստված այսպես ուզեց, որ ինքը սերունդ տեսնի։ Գիտեք ինչ, ինքը մի հասարակ բան չէր ծրագրել, քանի որ Աստված սեր է, սիրելի եղբայրներ, քույրեր, Աստված իր սերը, իհարկե, իր ստեղծագործությունների վրա կիրառում է, բայց դուք ինքներդ հլը մտածեք ու պատասխանեք այս հարցին, ասենք, մենք մեր տեսակետից նայենք, մենք կարանք մեր հարևանին սիրենք, մեր ընկերոջը սիրենք, բայց մեր երեխու նկատմամբ, մեր սերունդի նկատմամբ, մեր սերը ուրիշ ձևի բան է, չէ՞։ Եթե մեր ընկերական, բարեկամական, չգիտեմ, ասենք մարդ իրա ձեռի գործն էլ է սիրում, չէ՞, որ լավ ստացվում, ասենք, մեկը մի հատ բան է սարքել, լավ է ստացվել, ուրախանում է դրա վրա, իր ձեռի գործի վրա, իր հաջողության վրա, սրանք էլի բան են, որ մարդը սիրում է այս ամեն ինչը, բայց սիրո ամբողջ արտահայտությունը գործողության մեջ, որպեսզի ամբողջությամբ արտահայտվի, մենք որպես ծնող կարացել ենք այդ վերին եզրը տեսնել այն բանի մեջ, որ մենք մեր զավակին սիրում ենք, որ նոր ծնված ալնում դնում ենք մեր գրկի մեջ, սեղմում ենք, ուրախանում ենք իրանով, իրան բարիք անելով մենք ուրախանում ենք, չէ՞։ Հիմա, սիրելի եղբայրներ, քույրեր, Աստված սեր է, նրա սիրող չի կարելի ասել չափ, էլի խորություն, լայնություն, բարձրություն, երկարություն, գիտեք ինչ, այդ ամբողջը ընկալելը, ամբողջական լինելը լինում այն ժամանակ, երբ որ մենք տեսնում ենք Աստծո որպես հայր իր հայրական սիրո արտահայտության մեջ, որ տեսանք Հիսուս Քրիստոսի աշխարհ գալով, նրա մեր համար ապրելով, նրա մեզ խոսելով, որ իր խոսքը հոգի եւ կյանք էր, որ փոխանցվեց մեզ, եւ նրա մահվան բուհարությամբ, որ մեզ կյանքը պարգևեց։ Սիրելի եղբայրներ, քույրեր, ավետարանը, Աստծո խոսքը, Հայրը, Որդին, Սուրբ Հոգին մի բանի մասին են վկայում, եւ ասում են նրանց վկայությունը ճշմարիտ է, որ Աստված մեզի կյանք տվավ, եւ այդ կյանքը իր Որդի Հիսուս Քրիստոսի մեջ է։ Գիտեք ինչ, Աստված իրան սերունդ տեսավ, բայց ինչպես ա սերունդ տեսնում, էլի, ինչպես ա լինում, որ կամ ինչ ա նշանակում սերունդ, կամ ինչ ա նշանակում որդի լինել։ Սա միակ են բաննա, որ ոչ դաստիրակելով կլինի, ոչ ինչ-որ բարի գործերի անսահմանափակ քանակությամբ բարի գործեր անելով, կամ վարքով, ոչ մի բանով սա չի լինի, գնա մի հատ երեխա բեր դրսից, փորձի որդեգրես քեզ,
Բերքոտուն ամեն ինչ քո սեղանից թող հաց ուտի, դու հագցրա իրան, դու մեծացրա, ամեն բաները իր համար անես, բայց ինքը քեզի ճշմարիտ որդի չի լինի, իրան ներսում են խորտ լինելու բանը միշտ մնում ա, չէ, ինքը չի կարող քեզ ամբողջությամբ վստահի հավատաթեպետ այդ բոլոր բաները տեսնի։ Բայց որդին, սիրելի եղբայրներ, քույրեր, իսկական որդին, որը իրան ներսում, որի ներսում քո արյունն ա բխում, հոսում, որի ներսում քեզանից եկած կյանքը կա, այսինքն ինքը քո կյանքից եղած շարունակությունն ա, այն ա բնականից, այսպես ասած, իրան ներսում կա իր ծնողի նկատմամբ սեր, վստահություն։ Այս սերը, վստահությունը, հավատը երեխայի մեջ իր ծնողի նկատմամբ ապացույց է այն բանի, որ ինքը ճշմարիտ որդի ա, եւ Հիսուսն էլ այսպես ասեց, որ Աստծո խոսքի մեջ գրված ա, որ ով որ ինձ հավատա, հավատանոր, որ ինձ ղրգեց եւ իմ խոսքերին մտիկ անի, անիկա հավիտենական կյանք ունի, եւ նա դատապարտության տակ չի ընկնելու, հապա մահվանից կյանքի ա անցել։ Որովհետեւ ինչպես հայրը իր անձի մեջ կյանք ունի, այնպես էլ տվավ, որ որդին կյանք ունենա։ Այս փոխանցումը լինում ա ծնունդով, սիրելի եղբայրներ, քույրեր։ Դրա համար, երբ որ Նիկոդեմոսն եկել էր Հիսուսի հետ խոսար, ինքը ասավ, բարի վարդապետ, գիտեմ, որ դու Աստուծո մեջ եկած ես, որովհետև այս բաները ոչ մեկ այս գործերը չէր կարող անել, այս հրաշները, Հիսուսը միանգամից զրույցի հարթությունը փոխեց, ասավ, քեզ պետք է վերեն ծնվել։ Այսինքն, ամբողջ իմաստը սրա մեջ ա, որ մարդը Աստծուց ծնվի, եւ սա կատարվում ա ծնողի կամքով, սիրելի եղբայրներ, քույրեր, այսինքն Աստված կամեցավ, որ իրան ներսում եղած կյանքը փոխանցի մեզ, եւ մենք իրան սերունդ լինենք, եւ մեր վրա իր սիրո ամբողջ ճոխությունը իրացվի, իրագործվի։ Որովհետեւ ես իմ կյանքում հիշում եմ, էլի, ես մինչև ծնող դառնալը իրոք շատ բաներ սիրել եմ, արել եմ, սիրելով ընկերներ եմ ունեցել, սիրել եմ, վերջը հարևան եք ունեցել, սիրելի մարդ ա եղել, բայց երբ որ ես իմ երեխուն եմ սիրել, իմ սիրո ամբողջությունը նրա վրա ա կիրառվել, եւ ինչ էլ լիներ, ես հիշում եմ Մարկայության մեջ Տերը այսպես ասում, Երեմիայի ասում, եթե չեմ սխալվում, 33-րդ գլխում ա, 33 կարծեմ, ասում ա, ես նրանց բարիք անելով պիտի ուրախանամ, Տերը բարիք անելով պիտի ուրախանա։ Հիմա Աստված, երբ որ մենք հավատքով նրա որդիներն ենք կոչվում, հավատացողներս, նա մեր վրա իր սիրո ամբողջությունը կիրառում ա, որն էր իր սիրո ամբողջ էության այդ պատկերը, բուն պատկերը, որն էր, սիրելի եղբայրներ, քույրեր, Քրիստոս Հիսուսն էր իր էության բուն պատկերը, իսկ Աստված սեր ա, երբ որ Քրիստոս հայտնվեց, մենք էլ տեսանք, թե ինչպիսի սիրով ա Աստված մեզ սիրում։ Հիսուսը իր աղոթքի մեջ, սիրելի եղբայրներ, քույրեր, այս խոսքերն ասեց, ասավ, այն փառքը, որ դու ինձ տվիր, կարդում եմ 17-րդ գլուխ Հովանու ավետարանի 22-րդ խոսքից, այն փառքը, որ դու ինձ տվեցիր, ես նրանց տվի, որպեսզի մեկ լինեն, ինչպես մենք մեկ ենք, ես անոնց մեջ եւ դու իմ մեջ ես, որպեսզի իրենք կատարյալ լինեն միության մեջ, եւ աշխարհն իմանա, թե դու ղրկեցիր ինձ եւ սիրեցիր զանոնք, ինչպես զիս սիրեցիր։ Աշխարհն իմանա, սիրելի եղբայրներ, քույրեր, որ Հայր Աստված Հիսուսին ղրկեց եւ սիրեց ձեզ այնպես, ինչպես իրեն սիրեց։ Ինքը ինչպես էր սիրված հոր կողմից, որպես միածին որդի, Աստծո սիրո ամբողջությունը իր որդու վրա էր, չէ՞ կիրառվում։
Հիմա ասում է, որ աշխարհն էլ իմանա, մենակ մենք չէ, մենք պիտի իմանանք եւ սրանով ապրենք, եւ աշխարհն էլ պիտի իմանա, որ դու գրկեցիր ինձ։ Այսինքն այդ Քրիստոսին Աստված տվեց մեզ եւ սիրեց մեզ այնպես, ինչպես Հիսուսին ա սիրել։ Սա է այն փառքը, որ Հիսուսը ուներ եւ մեզ տվեց։ Սա է այդ փառքը, սիրելի եղբայրներ, քույրեր։ Ասում եմ, մենք տեսանք նրա փառքը միածնի փառքի պես։ Նա Աստծու ամենասիրելիներ եւ հիմա էլ է, եւ այդ փառքը ինքը մեզ ա տվել, սիրելի եղբայրներ, քույրեր։ Օրինակ Հիսուսը երբ որ խոսում էր հավատալ չհավատալու մասին մարդկանց, ասում էր, դուք ինչպես կարող եք ինձ հավատալ, երբ որ դուք մարդկանցից եք փառք փնտրում։ Եվ այն փառքը, որ հորմեն է, չեք փնտրում, չեք էլ փնտրում, ձեր պետքը չի, դուք չեք այդ հասկանում, չեք փնտրում, էլ ինչ հավատքի մասին ա խոսքը։ Ձեր հավատքը, ասում ա, դեռ մնացել ա այնտեղ, որ մարդկանցից փառավորվելու մեջ ա կյանքը, բայց իրական կյանքը այն փառքի մեջ ա, որ հայրն ա տվել, որն էր այդ փառքը։ Հիսուսն ասում ա, այդ փառքը ես ձեզ տվի իր աշակերտներին, նրանց, ում որ հավատացել էին, ասում ա, այդ փառքը ձեզ տվի, եւ դա միացնի փառքն էր, լինել սիրելի Աստծո կողմից, սիրելի ինչպես, որպես ձեռքի գործ, որպես մի հարևան, որպես մի լավ, բարի ծառա, թե որպես ինձ, սիրելի եղբայրներ, քույրեր, որպես որդիներ։ Այդ որդիական փառքը Աստված մեզ իրա որդի Հիսուս Քրիստոսով տվեց, որովհետև իր ներսում այդ հայրական սերն էր, իր էության բուն պատկերը Քրիստոսն էր, որ մեզի հայտնվավ, որին հավիտյան փառք, սիրելի եղբայրներ, քույրեր։ Ես ուզում եմ մեր բոլորի համար կարդալ առաջի Հովանու թղթից 3-րդ գլխից եւ հենց առաջի խոսքերից, ասում է, տեսեք, ուշադրություն դարձրեք, սիրելի եղբայրներ, քույրեր, տեսեք այս բանը եւ փնտրեք հորից եղած փառքը, տեսեք հայրը ինչպիսի սեր շնորհեց մեզի, որպեսզի մենք Աստծո որդիներ կոչվենք։ Աստծոր համար աշխարհը մեզի չի ճանչնար, վասնզի զանիկալ չճանչցավ։ Սիրելիներ, հիմա մենք Աստծո որդիներ ենք, տակավին հայտնի չի, թե ինչ պիտի լինանք, բայց գիտենք, թե երբ անիկա հայտնվի, անոր պես պիտի լինանք, վասնզի զանիկա պիտի տեսնենք ինչպես որ է։ Թող Աստծո անունը փառավորվի, սիրելի եղբայրներ, քույրեր։ Թող Աստված ինձ ների և դուք էլ, որ Աստծո է սքանչելի սիրո և նրա էության մասին խոսում ենք մեր մարդկային բաներով, բայց թող Աստված ներգործի, սիրելի եղբայրներ, քույրեր, իրա հոգին այս խոսքերը մեզ փոխանցի և հասկացնի, թե ինչ ա նշանակում այսպես սիրված լինել Աստծո կողմից, թե ինչ ա նրա էության բուն պատկերը, այսինքն Քրիստոս Հիսուս, Աստծո սերը, որ մեզ հայտնվեց, սիրելի եղբայրներ, քույրեր, թող այդ հայտնությունը լինի Տիրոջ Սուրբ Հոգով։ Ես այդ բանի համար ձեզ հրավիրում եմ աղոթքի, որ կանգնենք Աստծո առաջ և աղոթենք, Տերը մեզ բացի, թե ինչպիսի փառք ա մեզ փոխանցել իրա որդի Հիսուս Քրիստոսը, որպեսզի ասածի պես տեսնենք, թե ինչպիսի սեր ա շնորել մեզ, և սիրելով իրան, իրա ետևից գնանք։